Մեր նպատակը այսօր ուրեմն իրազեկելն է մարդկանց, ովքեր որ այստեղ կանգնած են եւ անցնում են, նաեւ իրազեկել կառավարությանը, եթե իրանք տեղյակ չեն կամ չեն ընկալում, թե խնդիրը ինչքան լուրջ է եւ վտանգավոր։ Ճիշտ ասած, պահանջը մենք արդեն ներկայացած ունենք հանրային եւ ստորագրավարական մեջ, որ պետք է ծրագիրը դատարեցվի, այդ է պահանջը։ Մենք չենք ակնկալում, մենք բոլոր գործողությունները եւ ամենով պահանջում ենք եւ հասնելու ենք նա, որ հանկավայրը չշահագործվի։ Այս ծրագրի հետեւում կոռուպցիոն ռիսկ կա, այսինքն այս ծրագիրը դաբրոն տալու համար որոշակի, ասենք, ես ենթադրում եմ, հաստատում չեմ անում, որոշակի գումար են վերցրել, հետեւաբար կանգնացնելը ավելի դժվար կլինի, բայց եթե կարողանանք համապատասխան չափով հանրային մոբիլիզացիա ապահովել, կարելի է նաև այս խնդրին լուծում տալ։